Փողի ապագան, տնտեսական ազդեցությունը խորագրով Doing Digital Forum 2025-ը կարևոր հարթակ է դարձել բիզնեսի, տեխնոլոգիաների և ֆինանսական ոլորտի նորարարների համար։ Այն արդեն երրորդ տարին անընդմեջ անցկացվում է մայրաքաղաքում։ Կազմակերպիչը Spring PR ընկերությունն է։ Մենք այս տարի անդրադառնալու ենք մարդկության թերևս պատմության կերտող ամենաազդեցիկ ու բարդ երևույթներից մեկին՝ փողին ու դրա ապագային։ Ֆորումը համախմբել է պետական կառույցների, գործարար համայնքի ներկայացուցիչներին, ինչպես նաև տեղական և միջազգային փորձագետներին, ովքեր ներկայացնում են ոլորտի լավագույն գիտելիքն ու կուտակված փորձը։ DDF-ը դարձել է մի պլատֆորմ, մի հարթակ, որտեղ իրար հետ մրցակցող ընկերությունները, ովքեր առօրյայում շատ շատ խիստ մրցակցության մեջ են, գալիս են և ոչ միայն ընկերությունները, հա, այլ նաև policy maker-ները, պետությունը, միջազգային կառույցները գալիս են այստեղ քննարկելու տեխնոլոգիական ապագան, քննարկելու այն բոլոր խնդիրներն ու մարտահրավերները, որոնք մենք ունենք որպես էկոհամակարգ և որպես երկիր, որպեսզի կարողանանք այդ առաջնորդությունն ունենալ և միավորված մոտեցում ունենալ առհասարակ այս բոլոր հարցերի շուրջ։ Doing Digital Forum 2025-ի գլխավոր խոսնակն աշխարհահռչակ ֆուտուրիստ Գերդ Լեոնհարդն է։ Նա աշխարհի թոփ 10 ֆուտուրիստ բանախոսներից է, ունի ավելի քան 3.5 միլիոն լսարան։ Լեոնհարդը հանդես եկավ 7 կանխատեսում աշխարհը մինչ 2030 թվականը ելույթով, անդրադառնալով ապագայի փողին, բանկային և ֆինանսական համակարգի զարգացումներին, ինչպես նաև տեխնոլոգիաների ազդեցությանը վճարումների և աշխատաշուկայի վրա։ Կա ասացվածք, որ ապագան կարող է լինել թե դրախտ, թե դժոխք, կախված այն բանից, թե ինչպես ենք մենք օգտագործում տեխնոլոգիաները։ Օրինակ, արհեստական բանականությունը պետք է օգտագործենք մեր իմաստությունը զարգացնելու համար։ Շատ կարևոր է տեխնոլոգիաների միջոցով բարելավել քաղաքացիների բարեկեցությունը, զարգացնելով թվային կառավարումը, ներդնելով էներգախնայող լուծումներ և կյանքի որակը բարձրացնող նորարարություններ։ Այսօր մենք ապրում ենք ներկայում, որը ձևավորվել է անցյալի որոշումների արդյունքում, բայց ապագան մենք ենք կերտում։ Հենց դրա համար է չափազանց կարևոր ունենալ առաջնորդներ, ովքեր գիտակցում են, թե ինչ հնարավորություններ կարելի է ստեղծել ապագայում։ Doing Digital Forum-ի գլխավոր թեմաներից են փողի էվոլյուցիան բարտերից մինչև կրիպտո, թվային արժույթների զարգացումը, արհեստական բանականության դերը ֆինանսական ոլորտում, թվային դրամապանակներն ու վճարային տեխնոլոգիաները։ Ուրախ ենք, որ հիմա Հայաստանի մեջ ալ օրենքներ եւ կանոններ կլան որ կրիպտոյի մասին եւ համաշխարհային level-ի վրա հիմա շատ կարեւոր ժամանակ է, որ կրիպտոյի փոփոխությունները տեղի կունենան որ եւ ասիկա opportunity է մեզի Հայաստանի համար, որ կրնանք աս բիթկոինի եւ կրիպտո opportunity-ները, որ տեղի կունենան որ գործածել։ Ֆորումին այս տարի միացել էր Amazon Web Services-ը որպես տեխնոլոգիական գործընկեր։ Տեխնոլոգիական ոլորտում 20 տարվա փորձառություն ունեցող առաջատար փորձագետն ընդգծում է՝ կարևոր է փորձել նորարարություններն ու գնալ դրանց ընդառաջ։ I believe we're at Ես կարծում եմ, որ մենք այժմ գտնվում ենք նույն կետում, ինչ 20 տարի առաջ, երբ ինտերնետը նոր էր ձևավորվում։ Այսօր մարդիկ դեռևս հնարավորություն ունեն ներդրումներ կատարելու նոր տեխնոլոգիաների մեջ։ Արհեստական բանականությունը դեռևս ամբողջությամբ չի բացահայտվել, բայց մենք կարող ենք այն կիրառել մեր առաջընթացի համար։ Ես բոլորին հրավիրում եմ փորձելու նորարարություններ։ 2023 թվականից ի վեր Doing Digital Forum-ը համախմբել է ավելի քան 60 նշանավոր խոսնակի և 3000-ից ավելի մասնակցի Հայաստանից ու աշխարհի տարբեր երկրներից։ Ինչու ենք նախաձեռնել այս թեման, հա, ապագայի փողը և դրա տնտեսական ազդեցությունը, որովհետև մեր երկիրն էլ սրընթաց և այս կոնտեքստում բավականին հետաքրքիր գործընթացների մեջ է գտնվում և ամենակարևորը, որ ուզում եմ շեշտել, հենց կրիպտոռեգուլյացիան է, այսինքն կենտրոնական բանկը և համապատասխան մարմինները հիմա քննարկում են ինչպես ռեգուլյացնեն այս դաշտը, ինչպես կարգավորեն, որպեսզի հստակ խաղի կանոններ լինեն։ Իսկ այդ պարագայում, ինչպես նշեցին մեր խոսնակները և դեռ կլսեք քննարկումներին, դա ամենակարևորն է, որպեսզի մենք որպես երկիր լինենք այն քարտեզի վրա, որը որ հետաքրքիր է բիզնեսին, հետաքրքիր է տարբեր երկրներին։ Ֆորումի ինովացիոն գործընկերը Visa-ն է, ներդրումային գործընկերը Apricot Capital-ը, բլոքչեյն գործընկերը Fastex-ը, ֆինանսական գործընկերը Fast Bank-ը։ Արկան այս տարի եւս հանդես էր գալիս որպես ֆորումի ազգային գործընկեր։ Doing Digital ֆորումի հիմնադիր Տաթևիկ Սիմոնյանը նշեց, որ ֆորումը շարունակական է լինելու։ Հաջորդ տարի կքննարկվեն ոլորտի ներդրումային հնարավորությունները։